պան վարչապետ, իմ հարցը կրկին ուղղված է ձեզ։ Իմ գնահատմամբ խաղաղությունը ռեֆորմ է, իր բնույթով, իր էությամբ, եւ ինչպես ցանկացած ռեֆորմ, խաղաղության օրակարգը նույնպես ունենում է դիմադրություն ներքին եւ արտաքին, կարող է ունենալ, ինչպես ցանկացած ռեֆորմ, խաղաղության օրակարգը նաեւ կարող է ցավոտ տարեր ունենալ, ասեմ ավելին, իմ գնահատմամբ խաղաղության օրակարգը չի սկսվում ստորագրության պահին, այլ սկսվում է ստորագրության պահից հետո, կրկին ինչպես ցանկացած ռեֆորմ։ Հիմա այս պարագայում դուք ինքներդ էլ ձեր խոսքում նշեցիք, որ այդ ռեֆորմին կան դիմադրողներ, դիմադրություն, այս դեպքում որն է Հայաստանի Հանրապետության հնարավորությունը, գործիքակազմը կամ թեկուս մեթոդները դիմակայելու կամ չեզոքացնելու դիմադրողականությունը այդ գործընթացին։ Խաղությունը ռեֆորմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Եթե ես ճիշտ հասկացա ձեր հարցը եւ խոսքը ռեֆորմներին դիմադրության մասին, խաղաղությունը որպես ռեֆորմ, գիտեք, եթե տրամաբանությունն եք դնում, դուք ասցիք խաղաղությունը, խաղաղության օրակարգը ստորագրությունով չի սկսում, այլ սկսում է ստորագրությունից հետո, բայց եթե այդպես գնանք, խաղաղության օրակարգը իրականում փաստաթուղթ չի, խաղաղության օրակարգը իրականում մտածողություն է եւ հարցերի որոշակի դիտանկյուն է, եւ այնպես չի, որ այդ մտածողությունը հենց հիմա նույնիսկ բոլոր նրանց, ովքեր իրենց համարում են խաղաղության օրակարգի կողմնակից, այնպես չի, որ այդ մտածողությունը մենք որդեգրել ենք այդ մտածողությունը, դա լա ճանապարհ։ Հետելա ճանապարհ եւ այդ ճանապարհն էլ հեշտ չի, եւ այդ ճանապարհը, որ ասում եք դիմադրություն, իսկ ով ասել, որ այդ ճանապարհին դիմադրություն ենթադրում է պայքար, իսկ ով ասել, որ այդ պայքարը մեր եւ ուրիշների մեջ է։ Այդ պայքարը առաջին հերթին մեր եւ մեր մեջ է, որովհետեւ այդ պայքարը առաջին հերթին մեզնից յուրաքանչյուրի մեջ է գնում, ամեն իրավիճակում, ամեն դրվագում, որովհետեւ ոչ մեկ էմոցիաներից զերծ չի, ոչ մեկ պատմական հիշողությունից զերծ չի, ոչ մեկ ամենա Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու ցանկացած մտահոգություն, զգացում, սեր եւ ատելություն մերն է, եւ դա երևի ժողովրդի կողմից ընտրված իշխանության առանձնահատկություն, որովհետեւ մենք զգում ենք այնպես, ինչպես ժողովուրդն է զգում, մենք հասկանում ենք այնպես, ինչպես ժողովուրդն է հասկանում, եւ այդպես շարունակ։ Ես նկատի ունեմ այդ ոլորտներում պայքարը մեր եւ ուրիշների մեջ չէ, այդ ոլորտում պայքարը մեր մեջ է, մեզնից յուրաքանչյուրի մեջ, թե մենք հարցերին, նախադասություններին, ձևակերպումներին, իրադարձություններին, դեզինֆորմացիային եւ ինֆորմացիան ինչպես կընկալենք, իրականությունը ինչ գործիքներով կմբռնենք, եւ իմ ընկալմամբ Հայաստանում մեր իրականության մեջ այդ պրոցեսը գնում է, բայց վատ լուրն է նա, որ էլի եմ ասում, մենակ մեզանով չի, որովհետև մենակ մեզանով չի, որովհետև ինչքան ոչ խաղաղության օրակարգն է Հայաստանին բերում սպառնալիքներ, խաղաղության օրակարգն էլ նենց չի, որ տենց նիրվանայա կամ չգիտեմ, կամ սենց կատարյալն է, այդտեղ էլ կան սպառնալիքներ, մենք չպետք է բանանենք, մենք ծայրահեղությունից ծայրահեղություն ենք երբեմն ընկնում, այդ օրակարգերը իրար հակադրելով, ճշմարտությունները իրար հակադրելով, ցավոք իհեճուկս Հայաստանում տարածված ընկալումների առավել եւս աշխարհ քաղաքական կոնտեքստներում ճշմարտությունը մի հատ չի, պարզապես մենք պետք է ընտրենք, ճշմարտությունները բազմաթիվ են իրականում, եւ մենք դա տեսել ենք, պարզապես պետք է մենք ընտրենք այն ճշմարտությունը, որը ուզում ենք, որ մերը լինի, եւ մենք էլ ուզում ենք գնալ այդ ճշմարտության հետեւից։